Նախորդին ուշ երեկոյի անվանազրում կայացավ երիտասարդ նկարիչ Արարատ Ալեքսանյանի անհատական առաջին ցուցահանդեսը։ Ցուցահանդեսը, որպես այդպիսին, տարբերվում է իր անցկացման ոճով։ Այն անցկացվեց քաղաքի կենտրոնական հատվածի Մայթերից 1-ի հարևանությամբ։ Միջոցառման սկիզբն ազդարարեց տվերներով շոուն։ Aster hervis shashjumen ases yekyas heravov oreris yevaster hervis shashjumen ases yekyas heravov oreris orasto Kishero Yes, I'm Pese Muzu Pai Paiel Ayaskeko Hai Tavir Dulusni Shovero Yes, I'm Pese Muzu Pai Paiel Ayaskeko Hai Tavir Dulusni Shovero Loki Garmi garmo, chakrome dalike. Երիտասարդ նկարիչը նկարչությամբ սկսել է զբաղվել վաղ հասակից, տարիների ընթացքում հմտացրել է իր ունակությունները ստանալով մասնագիտական կրթություն։ Արարատ Ալեքսանյանը նշեց, որ գույներն ընտրվել են ոչ պատահական, դրանք հիմնականում ներկայացնում են իր հոգեվիճակը։ Դա իմ հոգեկանի հետ է կապված, սենս կարճ պատասխանը։ Ներկայացված գործերում գերակշռում էին դիմանկարները։ Հեղինակը նշեց, որ հիմնականում բնորդներ չեն եղել։ Մի պահ տեսել այդ մարդկանց հիշողություններն ու տպավորությունները վերարտադրել կտավներում։ Հատուկ մարդիկ չկան, արվեստանոց քայլելուց կարող եմ մի հատ պահ տենամ ու ես գնամ ստեղծագործեմ։ Ներկայացված են նկարչի բոլոր գործերը, թվով 40 կտավ։ Ներկաները վստահեցնում են, որ նկարիչը մյուսներից տարբերվում է իր ուրույն ոճով։ Մեր քաղաքում նմանատիպ միջոցառումներ են կազմակերպվում, դա շատ ուրախալի է։ Ինձ հատկապես դուր եկավ այն ոճը, որ նկարիչներ նկարել, հիմնականում դիմանկարներ էր, որոնք շատ հետաքրքիր ձևով էր արտահայտվել կտավի վրա։ Կցանկանամ նկարչին բազում նորանոր հաջողություններ և որ այսպիսի միջոցառումներ մեր քաղաքում լինեն շատ ու շատ, որ մեր համակաղաքացիներն է հնարավորություն ունենան դիտելու այս ամենը։ Կարևորն այն է, որ նա ունի իր ուրույն ոճը, եթե որևէ անգամ տեսնեմ մի նկար, կարող եմ նրանը լինի, կարող եմ մի անգամից արդեն հասկանալ։ Սենց ամեն անգամ ավելի սիրուն ու սիրուն բան է ստեղծի, շատ սիրուն էր։ Ստեղծագործական շատ հետաքրքիր աշխատանքներ են, շատ յուրօրինակ մոտեցումով են մոտեցել աշխատանքներին։ Ողջունելի միջոցառում է և հրաշալի ցուցահանդես է, և գովելին նաև, որ մեկ ստեղծագործողի կողքին կանգնած են իր գործընկերները և միասին համախմբված ձևով այս միջոցառումը կազմակերպեցին, որը գովելի և խրախուսել է։ Շատ ողջունելի է, որ նմանատիպ բան է կազմակերպվում Վանաձորում, որովհետև դա բավականին էկզոտիկա է մեր քաղաքում, ու շատ ուրախացա, որ իմացա այսպիսի միջոցառում կա, և չեմ ճանաչում հեղինակին, բայց ենթադրում եմ, որ բավականին երիտասարդ նկարիչ է և բավականին հասուն մտքեր ունի, հետաքրքիր նկարներ են։ Վանաձորի կերպարվեստի թանգարանի տնօրեն Փափագալոյանը, կարևորելով նմանատիպ ցուցադրությունների անցկացումը, նշեց, որ երիտասարդները նոր շունչ և ավելի մեծ հետաքրքրություն են մտցնում արվեստի այս ճյուղի մեջ։ Ալոյանը խոսեց նաև ցուցասրահներում և բայց երկնքի տակ կազմակերպող ցուցադրությունների տարբերության մասին։ Վերջինս նրա ժամանակակից և ավելի պահանջված է հասարակության կողմից։ Տարբերությունը նախ մոտեցումն է, այսպես ավելի նոր ձևով, հետաքրքիր ձևով, նաև օգտագործելով տարվա այս եղանակը, ամառային այս գեղեցիկ օրը և շատ լավավոր անձրև չկա, օգտագործելով այս ամենը նոր մոտեցմամբ, պրպտալու նոր մոտեցումներ գտնելու պահն է սա։ Ես ողջունում եմ, յուրաքանչյուր երիտասարդ
գալով պիտի կարողանա ինչ-որ նոր մոտեցումներ բերի, չմոռանալով իրեն արմատները ու հինը։ Արարատ Ալեքսանդյանը խոսեց նաև իր առաջիկա անելիքներից վերջինս որոշել է ավելի հիմտանալ նկարչության մեջ, կատարելագործել իր ոճը և մոտաբակայում հանրության դատին ներկայացնել իր նոր աշխատանքները։ Վաչե Մատինյան, Արեն Ավագյան, Մոլորակ։